Բարի երեկո, դուք դիտում եք Ամեկ+-ի այբ ֆե+ հաղորդումը։ Սկզբից օրվա ամփոփումը 120 վայրկյանում։ Սիմ կուսակցության նախագահ ՀՀԿ խմբակցության պատգամավոր Հայկ Բաբուխանյանը կողմ է սահմանադրական բարեփոխումներին։ Ազգային, ուրեմն ինքնության պահպանմանը, ուրեմն նպատակավորված ձևակերպումներ, խորհրդարանի վերահսկողական դերի ավելացումն է։ Իր բացառիկությամբ որևէ դրական զգացում չառաջացնող եւ հակաժողովրդավարական նախագիծ է դա, շեշտում է ԱԻՄ առաջնորդ Պարոյր Հայրիկյանը, խոսելով սահմանադրական բարեփոխումների նախագծի մասին։ Այս սահմանադրության մեջ քաղաքացիների իրավունքների ընդլայնում չկա, կա հակառակը, վերջ, ուրեմն դրա մանրամասների մասին խոսելը ժամավաճառություն է։ Կառավարության որոշման բարձրացում է զոհված, մահացած կամ հաշմանդամ դարձած զինծառայողների համար նախատեսված միանվագ պետական պարտադիր ապահովագրման գումարների չափը։ Այս մասին գործադիր մարմնի նիստում հայտարարել է պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը։ Հաստացի բարձրացումը կկազմի մարտական գործողությունների ժամանակ կամ մարտական հերթապահության և հատուկ առաջադրանք կատարելիս զոհվելու մահանալու դեպքում 1.100.000 դրամ։ Տոնուս ՍՊ-ից խաբված բնակիչները կրկին կառավարության շենքի մոտ բողոքի ակցիա էին անցկացնում, պահանջելով ներկայացնել Դավիթաշեն թաղամասում գտնվող շենքի շինարարությունը չսկսելու պատճառները։ Ընդառաջ դուրս եկած գործադիր մարմնի ներկայացուցիչը հայտնեց, որ որևէ կոնկրետ պատասխան այս պահից չկա։ Այս պատասխանը բարկացրել է բնակիչներին։ Չնեղանաք մեզանից, նախապես ձեզ տեղյակ ենք պահում, մենք անցնում ենք լուրջ քայլերի։ Հայաստանում ապրում է հաշմանդամություն ունեցող 8000 երեխա եւ ավելի քան 27000 երիտասարդ։ Այդ մարդիկ շատ դեպքերում ամառային հանգստի հնարավորություն չունեն։ Էխո հաշմանդամ երեխաներին եւ երիտասարդներին աջակցող հասարակական կազմակերպության նախագահ Սերոժա Օհանջանյանը նշում է. Մաչերի են շատ քիչ հյուրանոցներ։ Ապա Ծաղկաձորի սպորտ կոմպլեքսն է մաչերի, բայց այնտեղ այնպիսի գներ են, որ ոչ բոլորը կարող են ցույց տալ իրենց համար նման շքեղություն։ 2015 թվականի հուլիսի 15-ին իշխանությունները հրապարակեցին սահմանադրական փոփոխությունների, իսկ իրականում նոր սահմանադրության նախագիծը։ Նախագծի բովանդակությունն ապացուցում է հայ ազգային կոնգրեսի եւ ուրիշների այն կանխատեսումը, որ խորհրդանական համակարգի անցման քողի տակ Սերժ Սարգսյանի միակ նպատակը նախագահի պաշտոնավորման երրորդ ժամկետի սահմանադրական արգելքի շրջանցումն է եւ իր հակաժողովրդավարական ռեժիմի վերարտադրության ապահովումն ու հավերժացումը, ասված է հայ ազգային կոնգրեսի հայտարարության մեջ։ Արտադատության փոխնախարար Արման Թաթոյանը, խոսելով այս կամ այն պայքարի շրջանակներում քաղաքի գլխավոր պողոտաները փակելու մասին, որպես խաղաղ հավաքների ազատության իրավունքի իրացման ձևի, նկատեց, որ հավաքների ազատության իրավունքը քողարկված այլ նպատակների նվաճման համար օգտագործելը իրավունքի չարաշահում է եւ իրավական պաշտպանության ենթակա չէ։ Որպես օրինակ բերեց մարդու իրավունքների եվրոպական դատարանում քննված մի շարք գործեր, երբ փողոց փակած հանրավաքի մասնակիցների ձերբակալությունը ու ցույցի ցրումը միեդի հավաքների ազատության իրավունքի խախտում չէր համարվել։ Վրաստանի ֆինանսների նախարարության քնչական ծառայության աշխատակիցները ձերբակալել են Հայաստանի քաղաքացի Պավլիկ Սևոյանին, Վրաստանի տարածք սահմանի մաքսային հսկողությունից գաղտնի առանձնակի մեծ չափով ադամանդներ մտցնելու փաստի առնչությամբ։ Ծառայության հաղորդագրության համաձայն քննությունը պարզել է, որ մեղադրյալը սադախլո մաքսային անցակետից շրջանցելով մաքսային հսկողությունը Վրաստանի տարածք է ներմուծել առանձնակի մեծ չափով բարձր որակի ադամանդի քարեր, որոնց արժեքը փորձաքննության համաձայն կազմում էր 350,000 լարի։ Օրվա լրահոսը։ Մոտ 18,000 ստորագրություն Երևանի կենտրոնի Տերյան 23, 25 եւ Լալայանց 37 շենքերի պահպանման համար։ Տարածքահանրային գերակշռ է ճանաչվել դեռ 2007 թվականին։ Ստորագրահավաքի ընթացքը շատ աննախադեպ էր։ Բնակիչները համոզված են, որ միայն Սերժ Սարգսյանը կարող է լուծել իրենց խնդիրը, սակայն հարցը այլ կերպ է ներկայացվում նրան։ Առաջարկում ենք Տերյան 23, 25 եւ Լալայանց 37 շենքերը պահպանել որպես պատմական շենքեր, կազմել երես պատման բարեկարգման ծրագիր։ Հավաքված ստորագրությունները եւ իրենց խնդիրները մեկ անգամ եւս բարձրացնելու համար մոտ 2 տասնյակ բնակիչներ երթով շարժվեցին դեպի նախագահական նստավայր։ Նրան գնում են բողոքելու նաեւ տարածքի ձեռքբերողից Սամվել Մայրապետյանից։ Երևանի տերը Մայրապետյանը չի, ինքը չի որոշում որտեղ ինչ պետք է կառուցվի։ Եթե Մայրապետյանը ուզում է մի քաղաք սարքի, որը իրան շատ հարիր է ու իրան շատ հարմար է,
parc astu, ca achis durs lică talațineri can, to mai rapeți anel mi hatvați verținii, ca achis durs, ar fi mai rapeta van. Ca achis gereți ca astuma, Բնակիչներն ահազանգում են Սամվել Մայրապետյանի առաջարկած գումարը 3 անգամ պակասը իրենց բնակարանների իրական արժեքից։ Իսկ դատարաններն էլ կամայական մոտեցում են ցուցաբերում եւ առանց փաստաբանների տներից վտարման որոշումներ են կայացնում։ Մեր բնակարանը բնականի սեփականատերին 5 անձ, որից 2 հոգի մահացած են։ Հիմա իրանց նկատմամբ էլ է դատավճիռ կայացրել։ Բնակիչները հավաքված ստորագրությունները եւ առաջարկությունները ներկայացրեցին նախագահական նստավայր, որտեղից խոստացել են ուսումնասիրել խնդիրը։ Կառավարությունը որոշել է տնտեսվարողներին այլևս չանանք ստացնել անհարկի տեսչական ստուգումներով։ Մենք պարտավոր ենք ականջալու լինել տնտեսվարող սուբյեկտների դժգոհություններին։ Վարչապետ աշխատակազմի ղեկավար նախարարին հանձնարարեց տեսչություններ ունեցող պետական մարմինների հետ քննարկել մինչև 2015 թվականի ավարտը ստուգումների կասեցման հնարավորությունը եւ ներկայացնել առաջարկություններ։ Այս հանձնարարականը ձեռնտու է գյուատնտեսության նախարարությանը։ Մեր տեսչությունը պաշտպանում է սպառողների շահերը։ Մենք կապված ենք ուրեմն սննդի անվտանգության հետ, որպեսզի մարդիկ ստանան որակով նորմալ սնունդ։ Արդարադատության փոխնախարարի խոսքերով իրենց տեսչությունները զբաղվում են հասարակական կազմակերպություններով եւ հիմնադրամներով, որտեղ ստուգումները պարբերական բնույթ չեն կրում։ Մենք նույն ռիսկանության աստիճաններով են գործում եւ անհարկի միջամտություններ չեն լինում։ Տրանսպորտի եւ կապի փոխնախարարի վստահեցմամբ իրենց ոլորտներում անհարկի ստուգումներ չկան, իսկ տնտեսվարողներն էլ չեն բողոքում։ Մեր ընթացակարգերը շատ թափանցիկ են։ Նրանք ունեն ուրեմն բազմաստիճան բողոքարկման հնարավորություն, որից եւս օգտվում են։ Իսկ արդյոք հնարավոր է երթուղիների որոշ գծատերեր պատժվեմ, մանավանդ երբ որպես գծատերեր նշվում են մի շարք բարձրաստիճան պաշտոնյաների անուններ։ Ես չեմ մեկնաբանի այդ հարցը։ Որն է խնդիրը, որ խոշոր բիզնեսում, օրինակ Գագիկ Ծառուկյանին պատկանող օբյեկտներում ստուգումներ չեն իրականացվում ու հերթական անգամ բեռը ընկնում է փոքր եւ միջին ձեռնարկատիրության վրա։ Գիտեմ, դուք կոնկրետացնում եք, մենք այդ ստուգումներով չենք զբաղվում։ Միջդար վարչապետի հայ հարությամբ այսպիսով մեկնարկում է տեսչական համակարգի բարեփոխումների նոր փուլը։ Կարապետ Ռուբինյանը կողմ է խորհրդարանական կառավարման համակարգին։ Սահմանադրության բարեփոխումներին հազիվ թե մի ողջախոհ մարդ գտնվի, որը դեմ լինի։ Խնդիրն այն է, որ մենք դեմ ենք, որ դուք բարեփոխեք։ Այս խոսքերով ՀՀ Շվարշության անդամը դիմում է հանրապետական պատգամավոր Կարինե Աջեմյանին, որը պաշտպանում է բարեփոխումներն ամբողջությամբ։ Ռուբինյանը վստահ է, որ ՀՀԿ-ն քաղաքական դաշտ կայացնող չէ, ինքը դաշտն ամայացնող է։ Բոլորին վերջերս էլ տեսանք, թե ինչպես դուք նիստ տարեցիք հանրապետականի եւ կամային որոշմամբ կուսակցություններից մեկի նախագահին քաղաքական դաշտից ուղղակի վռնդեցիք։ Կարինե Աջեմյանը շրջանցում է այս մեղադրանքները, նա հիշում է, որ ժամանակին ընդդիմադիր կուսակցությունները կողմ էին խորհրդարանական կառավարմանը, իրենք էլ այսօր որոշել են լսել նրանց ձայնը։ Բայց ինչու է այն փոխվեց, որ մենք մեր երկրում լսում ենք բոլորին, Սերսարքսյանը որոշեց, որ անցնում է խորհրդարանականի, այդ փոխվեց։ Սերժ Սարգսյանը որոշեց նաև կուսակցության խորհրդի հետ միասին։ Կարապետ Ռուբինյանը չի հավատում, որ Սերժ Սարգսյանը բարեփոխումներից հետո չի լինելու նախագահ, վարչապետ կամ ազգային ժողովի նախագահ, եթե բարեփոխի չէ, թող այսօր հրաժարական տա։ Փաստաբան Հայկ Ալումյանը այս փաստաթղթի վտանգը մեկ այլ տեղ է տեսնում, առաջարկում են փոփոխել բազմաթիվ հոդվածներ, որոնցից մեկին ասենք խորհրդարանական կառավարմանը ինքը կողմ է, մյուսին ասենք կյանքի իրավունքի զրկելու նորմին դեմ։ Ինձ տնում են MBC ընտրության առաջ, որ ես երկու դեպքում ասեմ հա կամ ասեմ չէ, երկու դեպքում էլ իմ խղճի դեմ եմ քննարկելու։ Իդեպ պարոն Ալումյանը նկատեց նաև, որ իշխանությունը Վենետիկի հանձնաժողովին ներկայացրել է համեմատաբար լավ փաթեթ, փոխարենը Հայաստանի քաղաքացու առջև դրել է վատ փաստաթուղթ։ Անկախ հանձնաժողովը օրեր առաջ մերժել է Պահեստազորի գնդապետ Վոլոդիա Ավետիսյանին վաղաժամկետ ազատ արձակելու քրեակատարողական հիմնարկի միջնորդությունը։ Վոլոդիա Ավետիսյանը համարձակվեց իշխանության դեմ դուրս գալ, պայքարել ազատամարտիկների սոցիալական պայմանների համար, որի արդյունք չտալու դեպքում դա բնականաբար դառնալու էր արդեն քաղաքական պայքար։ Երևանի Արաբկիր և Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանը նրան դատապարտել էր 6 տարվա ազատազրկման՝ մեղավոր ճանաչելով խուլիգանության մեջ։ Սակայն Վոլոդիա Ավետիսյանը իրեն մեղավոր չի ճանաչել և պնդում է, որ իր նկատմամբ քաղաքական հետապնդում է իրականացվում։ Արդյունքում չկատարած հանցանքների համար Վոլոդիա Ավետիսյանը ոչ միայն դատապարտվեց, այլ նաև ստացավ ակնհայտ խիստ պատիժ։ Պաշտպանը նշում է, որ մերժման հիմքերն էլ պատճառաբանված չէ։ Դեռ ավելին, հանձնաժողովի անդամների մեծ մասը երբեք չի հանդիպել դատապարտյալի հետ։ Մեր մոտ մեկը գալիս է ձևականորեն 5 րոպե, 2 րոպե, 3 րոպե նստում մեկի հետ զրուցում է, որպեսզի ուղղակի երևա շարժը, որ եկել են։
Այնուհետև գնում եմ հանձնաժողովի մյուս անդամների ինչ ա ներկայացնում հասկանալի չի, իսկ իրականում ես կարծում եմ որ բավականի լուրջ կոռուպցիայի վտանգ կա այդ հանձնաժողովում ու հանձնաժողովը միաձայն որոշում է սրան ազատել, իսկ սրան ոչ։ Եթե կալանավայրում կալանավայրի ղեկավարությունը համարում է որ հնարավոր է իրան վաղաժամ ազատել իր պահվածքի կամ այնտեղ տեղում բանը, ապա հանձնաժողովը ինչն է հիմնավորել, որ ասելա ոչ։ Իդեպ ազատամարտիկի գործը մոտակա ժամկետներում ներկայացվելու է մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Յուքոմի կողմից օրանժի գնումը շատերի կողմից գնահատվեց որպես ստագնապալի ազդանշան բիզնեսի համար։ Նախ կապի հանրահայտ ֆրանսիական օպերատորի առկայությունը առնվազն բիզնես մշակույթի տեսանկյունից մրցակցություն էր կազմում երկու ռուսաստանյան օպերատորների համար։ Երկրորդ նման գործարքները ընդհանուր առմամբ արտացոլում են հայաստանյան գործարար մթնոլորտը։ Փակվում է ոչ միայն օրանժը, այլև բազմաթիվ այլ ընկերություններ եւ ձեռնարկություններ։ Օրվա գլխավոր թեմա։ Այս գրությամբ ու փակ դռներով սրահներ կարելի է հանդիպել Երևանի գրեթե բոլոր փողոցներում։ Մեկը մյուսի հետևից տարբեր ձեռնարկություններ դադարեցնում են իրենց աշխատանքը։ Փոքր բիզնեսի ներկայացուցիչները դիմում են այս քայլին, քանի որ չեն կարողանում մրցակցել ավելի խոշորների հետ։ Մեծ եւ փոքր ձեռնարկությունների միջև պայքարը ավելի նկատելի է դարձել վերջին 1 տարում։ Արդյունքում նույն ժամանակահատվածում արդեն մի քանի հազար փոքր ու միջին ձեռնարկություն է փակվել։ Նախ կան անհավասար մրցակցություն, երկրորդը կան անհավասարաչափ ստուգումներ, երրորդը որ չունեն ֆինանսներ, որ կարողանան զարգանալ, չորրորդը մոդեռն չեն։ 5-րդը իրենք են նաև տգետ, չեմ թաքցնում, իրենք ունեն գիտելիքների խնդիր, օրենքներ իմանալու, իրավունքները պաշտպանելու, ստուգումների դիմակայելու։ Փակվող ընկերությունների մոտ 53% առևտրի ոլորտից են, Սագագիկ Մակարյանը պատահական չի համարում։ Կա լուրջ մոնոպոլիզացիա սուպերմարկետների պատճառով, բազմաթիվ շուկաներ փակվեցին, որոնցից յուրաքանչյուր մի քանի հազար մարդ առևտրով էր զբաղվում, փողոցների առևտուրը փակելով, կրպակներին ու փոքր բիզնեսին ստուգելու կամ ուսումնասիրության անվանտակ արվելորդ առանգստացնելու պատճառով։ Գործատուների հանրապետական միության հարցումները փոքր եւ միջին ձեռնարկությունների շրջանում ցույց են տվել, որ այս միտումը դեռ կշարունակվի։ Ընկերությունների միայն 6%-ն է նշել, թե իրենց վիճակը լավ է, 12.5%-ը նշել է բավարար, իսկ գերազանց պատասխան չի եղել։ Դուք պատկերացրեք, որ 19%-ը հանենք, ուրեմն փաստորեն 81%-ը ՓՄԶ-ների համարում է, որ իր վիճակը անբավարար է։ Իսկ դա նշանակում է բավականին բարձր ռիսկայնություն իրենց գործունեության առումով։ Իրենք վաղ թե ուշ փակվելու են, աղքատանալու են, սնանկանալու են, լուծարվելու են, կամ եթե չէ, ուղղակի ոդի տակ կորելու են։ Չնայած հեռահաղորդակցման ոլորտում ըստ պարոն Մակարյանի առողջ մրցակցություն կա, բայց այն չափազանց թեժ է։ 3 տարածված տեղեկատվությունը, թե Յուքոմը գնել է Օրանժ Արմենիա ընկերությունը, զարմանալի չէ նրա համար։ Օրանժի դեպքում կարծում եմ, որ պատճառը հիմնականում վատ մենեջմենտն է։ Այս ոլորտում մենաշնորի հաստատման մտավախություններ միության նախագահը չունի, իսկ մյուս ոլորտներում փոքրերին փոքրինչ պաշտպանելու համար տարբերակ է առաջարկում։ Կառավարությունը կենտրոնական բանկի հետ պետք է լուրջ բանակցություններ վարի, եւ եթե նույնիսկ կարիքակ ճնշումներ գործադրի, որպեսզի կենտրոնական բանկը իր վերաբերմունքը վարկավորման սխեմաների վերաբերյալ բացարձակապես փոխի։ Այս որոշումը կօգնի փոքր եւ միջին ձեռնարկությունների սրահներին այլևս չտեսնել վաճառվում է կամ տրվում է վարձով գրությունը, քանի որ փոքր բիզնեսի ներկայացուցիչների 69%-ը իրենց զարգացման գրավականը համարում են լավ պայմաններով վարկերը։ Բիզնեսի եւ պետական քաղաքական վերնախավի սերտաճումը, որը Հայաստանում հասել է բարձրագույն մակարդակի, ունի բազմաթիվ վտանգներ։ Դրանցից մեկն այն է, որ բիզնեսի մեջ կան խաղացողներ, որոնք միաժամանակ նաեւ այսպես ասած մրցավարներ են, այսինքն նա, ով պետք է հետևի խաղի կանոնների պահպանմանը, ինքն է խաղում։ Այս պարագայում պարզ է, որ տվյալ մրցավարը բնականաբար դատելու է իր իսկ օգտին։ Խոսքը ոչ միայն հարկայինի եւ մաքսայինի մասին է, այլև պատգամավորների, նախարարների, ոստիկանության, դատախազության, ԱԱՑ-ի եւ պետական այն բոլոր կառույցների մասին, որտեղ տնտեսությանը վերաբերող որոշումներ են կայացվում։ Եթե գործարարը փորձում է աշխատել այդ համակարգից դուրս, նրա առջև ստեղծվում են անհաղթահարելի խոչընդոտներ եւ նրա բիզնեսը փակվում է։ Առևտրում մասնարապես խոշոր բիզնեսը պատկանում է վերոյշալ հիմնարկների բարձրաստիճան պաշտոնյաներին, եւ փոքր ու միջին առևտրական օբյեկտները փակվում են հենց այն պատճառով, որ դրանց համար ստեղծում են անտանելի պայմաններ։ Իհարկե, իրենց դերն են խաղում նաեւ արտագաղթը եւ գնող ունակության անկումը։
Ամեկլուսի զրուցակիցն է տնտեսագետ Վահագն Խաչատրյանը։ Վահագն, բիզնեսները փակվում են, խանութները փակվում են, մասնավոր և նույնիսկ պետական հիմնարկների աշխատավարձները ուշանում են կամ չեն տալիս։ Կարելի է արդյոք այս ամենի հիման վրա խոսել տնտեսական ճգնաժամի մասին և ինչու ենք մենք վախենում այդ բառից։ Մենք վաղուց են տնտեսական ճգնաժամի մեջ գտնվում, ես ձեզ կարող եմ ասել, որ նույնիսկ 2009 թվականի ճգնաժամից հետո չհասցրեցինք այն ամբողջական դուրս գալ։ Նրա նավագույն ապացույցը ինձ համար միշտ էլ թիվն եմ բերում որպես փաստարկ, որտեղ չեն կարող ասել ճիշտ չի կամ այլ ձևով մեկնաբանություններ տալ, համախառը ներքին արդյունք 2008 թվական 11 միլիարդ 600 միլիոն կամ 400 միլիոն տարբեր հաշվարկներով և այսօր համախառը ներքին արդյունք մինչ օրս 10 միլիարդ 400 կամ 600 միլիոն, մինչ օրս մենք այդ թվին չենք հասել, այսինքն մենք մինչ 2009 թվականի մինչ նախաճգնաժամային վիճակի մակարդակը դեռևս չենք վերականգնել և խոսել տնտեսական աճի մասին առավելևս այսօր, դա արդեն ծիծաղելի է զուտ մասնագիտորեն, որովհետև Հայաստանի տնտեսության կախվածությունը արտաքինից այնքան է Ռուսաստանից, էսի նկատում եմ, որ առանց Ռուսաստանի տնտեսության վերականգնման հիմնական, այսպես, հիմնովին վերականգնման չի կարելի խոսել Հայաստանի տնտեսության աճի մասին, որտեղ մեր տնտեսության կառուցվածքը այդպիսին է, մեր տնտեսության զարգացման տրամաբանությունն այդպիսին է, ինչքան էլ մենք փորձենք այդ ձևակերպումներ կամ բացատրություններ, դա այդպիսին է, մենք շատ մեծ կախվածություն ենք Ռուսաստանի տնտեսությունից այն առումով, որ չլինելով նավթային երկիր, նավթի գների անկում մեր տնտեսության վրա ուղիղ են ազդում, մենք պետք է ոնց որ թե գոհ լինենք, ուրախ լինենք, որ նավթի գները ընկնում են մեր նավթ չունեցող երկիրենք, ռեսուրս չունեցող նավթային երկիրենք, մեր մոտ պետք է ավելի էժան ռեսուրսով ռեսուրսներ ստանանք, բայց մեր մոտ հակառակ է, որովհետև Ռուսաստանի տնտեսության վատացումից վատանում է Հայաստանի կողմ տրանսֆերները, որոնք կազմում են անցյալ տարի եղել են 1.6 միլիարդ, նախորդ տարի 1.8 միլիարդ, այս տարի կնեն ավելի քիչ 40-50%-ով ավելի քիչ, այսինքն մենք իսկապես տնտեսական ճգնաժամի մեջ ենք, ուղղակի մեր իշխանության ներկայացուցիչները չեն սիրում դրա մասին խոսել, երևի նախկին փորձն է իրենց ուշում, որ դրա մասին չազի խոսել, դա 2009 թվականը վերադառնանք, երբ որ մենք 2009 թվականին արդեն ճգնաժամի մեջ ենք, Տիգրան Սարգսյանը չգիտես ինչի միշտ խուսափում էր դրա մասին խոսել, և արդյունքում մենք 2009 թիվը փակեցինք -14.2%-ական ոչ թե աճով, այլ նվազումով տնտեսական աճի։ Պատճառը սա է, ես ինչ-որ հոգեբանական մոմենտ կա, որ չեն ուզում իրականությունը ներկայացնել, բայց դրանից մեր կյանքը չի լավանում, ընդհակառակը մեր կյանքը վատանում է, և ձեր դիտարկումները շատ տեղին են, պետք չի մասնագետ լինել, որպեսզի հասկանա տնտեսության մեջ փոփոխությունները ինչպիսին են, ձեր ասացին ավելացրեք նաև հայտնի տոնավաճառները, ասենք Փեթակը կամ Սուրմալու կամ նույն Հրազդանի տոնավաճառները, այնտեղ դուք կտեսնեք, որ եթե ժամանակին մարդ չէր կարողանում մուտ գործել ոտքով, հիմա արդեն մեքենաներն են ազատ շրջում այդ տոնավաճառներում, որտեղ ոչ առևտուրանող կա, ոչ գնորդ կա, և շատ պարզ էր հասկանալ, որ այդպես էլ պետք է լիներ, լերի ոչ մասնագետ պետք չլիներ, որպեսզի դա հասկանալ, ես զարմանում եմ, կամ ավելի շուտ ոչ թե զարմանում, ինձ համար հաճելի չի, որ կառավարությունում գտնվող մասնագիտական գիտելիք ունեցող մարդիկ չգիտես ինչի խուսափում են ճգնաժամի մասին խոսել, որտեղ ի վերջո լավ տնտեսություն է, ընդհանրապես շուկայական տնտեսությունը ճգնաժամից խուսափել չի կարող, միշտ այդ վայրի վերումները կան, իրենք համապատասխան կրթություն ստացել են տնտեսագիտական բուհերում, և այդտեղ ցիկլային գոնե զարգացման տեսության մասին գաղափարներ ունեն, և մենք գտնում ենք այն ցիկլում, որտեղ օրիջտում ենք, դեռևս միգուցե չենք էլ հասել անդունդին, որովհետև չի երևում այդ անդունդը, որ մենք չի երևում ինչ առումով, որտեղ մեր մոտ տնտեսական բոլոր են փոփոխությունները կամ կանոնակարգերը, որ փոխվում են, որոնք պետք է միտված լինեն տնտեսության զարգացման, հակառակ էֆեկտ, հակառակին են բերում, մենք դեռևս շարունակում ենք վայրենթած մեր ճանապարհը, դեռևս հնարավորություն չի ստեղծվել այսօրվա տնտեսական համակարգը կամ կառավարման համակարգը, որպեսզի մենք դուրս գանք այդ վիճակից, այնպես որ ցավոք սրտի մինչև տարվա վերջ այս վիճակը շարունակվելու է, և մենք ավելի շատ իշխանություն, հենց կառավարությունը պետք է սրան ուղված այդ ճգնաժամային երևույթները կանգնեցնելու ուղված քայլեր անի, որը չի անում։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցներ տնտեսագետ Վահագն Խաչատրյանը։ 2002 թվականի հուլիսի 23-ին ստորագրված հրամանագրով նախագահ Ռոբերտ Քոչարյանը պաշտպանության նախկին նախարար Վաղարշակ Հարությունյանին զրկել էր գեներալ լեյտենանտի զինվորական կոչումից։ Ղեկավարվելով մի քանի օր առաջ հուլիսի 18-ին իր իսկ ստորագրությամբ հաստատված զինվորական ծառայության անցնելու մասին օրենքով, էլ ինչ հետաքրքիր իրադարձություններ են տեղի ունեցել հուլիսի 23-ին անկախ Հայաստանի պատմության ընթացքում։ Նյութեր ամեկլուսի պահոցից։
1998-ի հուլիսի 23-ին Մոսկվայից ժամանած Ռուսաստանի կինեմատոգրաֆիստների անդամ Բորիս Հայրապետյանը հայ կինեմատոգրաֆիստերին կոչ է անում պետությունից փող չուզել, մշակեք բիզնես ծրագիր և դրանով պետության հետ մտեք գործընկերային հարաբերությունների մեջ։ Նույն օրը նախագահական ապարատում Ռոբերտ Քոչարյանը ներկայացնում է Ամերիկայի գործարար Վահագն Հովնանյանին, որին Երևանի քաղաքապետարանը նոր ավան կառուցելու համար հող է տվել։ Հովնանյան ուրախ է, որ նոր թորնիկ է ունեցել 100 հեկտարանոց հողատարածքի տեսքով։ Հայտնի է, որ ներդրվելու է 100 միլիոն դոլար, ավանի կառուցման վրա աշխատելու է 20,000 մարդ։ Ենթադրվում է, որ բնակիչները հիմնականում կլինեն սփյուրքահայ։ Ամերիկայի մեջ ընդունված է, որ ընդհանրապես 2-3 լուն կունենան մարդ, մեկը ամառային, մեկը ծմերային։ 1999-ի այս օրերին Հայաստանում թանկացել է բենզինը և բազմաթիվ բենզակայաններ վառելիքի այդ տեսակից չեն վաճառում։ Երեկոյան ժամերին 20 լիտրը 5000 դրամով վաճառվող բենզինը դառնում է 10-ից 12000 դրամ։ Հայ նավթասոցիացիայի փոխնախագահ և բենզինի խոշորագույն ներգրող Միխայել Բաղդասարովը բենզինի գնի բարձրացումը պատճառաբանում է սև ծովում եղանակի կտրուկ վատացումով։ Դա սակայն չի ազդել միջքաղաքային և երթուղային ուղևարձի վրա։ Մենք մեր գինը չենք փոխել, որովհետև ուղևորները չփախվին։ Սա միշտ է եղել, միշտ է ամեն տարի այս ձևի, ինչ-որ կրիզիս է եղել։ Հայաստանի նյութաբանության գետարտադրության ինստիտուտը 1999-ի հուլիսի 23-ին հրաման է ստանում 10 օրում ազատել շենքը։ Մարդիկ դժգոհում են, բայց հնազանդ կատարում առևտրի և արդյունաբերության նախարար Հայկ Գևորգյանի հրահանգը։ Մի քանի ամիս առաջ այդ ինստիտուտի կողքին մեկ այլ ինստիտուտի շենք էին ազատել աշխատողներից։ Այսպեսի խոսակցություն ենք ունենում, ով առել է այս կողքի շենքը, համապատասխան ասում են, կաշարքել կարողա տվել է ինչ-որ իշխանություններին, թե որտեղ, որ այս շենքն էլ առնում։ Եվ այդ պատճառով մեզ ժամանակավոր հանում են ստեղից, որ այս կողքի առնողին տան։ Ռուսաստանցի գործարար մեկ անգամ արդեն դատապարտված Արկադի Վարդանյանը որոշել է տեր կանգնել Հայաստանին, ինքը մտադիր է համախմբել երկրում մնացած առողջ ուժերը և ստեղծել մտավորական վերնախապ, որն էլ պիտի վերցնի քաղաքական իշխանությունը, ինքը նրանց մեջը։ Ինձ հետ միասին են մի քանի տասնյակ շատ հարգարժան իմ կողմից կյանքով ստուգված անձնավորություններ։ Կոալիցիոն կառավարության անդամ Դաշնակցությունը 2008-ի հուլիսի 23-ին դժգոհում է, որ Լևոն Տեր-Պետրոսյանի ղեկավարած արմատական ընդդիմությունը մերժում է իշխանությունների հետ երկխոսությունը։ Առաջին նախագահը պահանջում է ազատ արձակել նախագահի ընտրություններից հետո ձերբակալված քաղբանտարկյալներին, մինչդեռ Դաշնակցությունը վիճարկում է քաղբանտարկյալ բառը։ Կան հոդվածներ, որոնք ի վերջո իրենց մեջ մոտիվացիայի իմաստով քաղաքական երանգավորում ունեն, չնայած այդ հոդվածները քրեական օրենսգրքի մեջ են, ասում է Արմեն Ռուստամյանը։ Նույն օրը լրագրողները պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանից հետաքրքրվում են, այդքան դժվար է բացահայտել մարտի 1-ը։ Ոչ, ասում են նախարարը, բայց այդ հարցով ես չեմ զբաղվում։ Սեյրան Օհանյանը մարտի 1-ին, երբ մայրաքաղաքային բերվել նաև բանակային զորքեր, Հայաստանի զինված ուժերի շտաբի պետն էր։ 2010-ի հուլիսի 23-ին ժառանգություն կուսակցությունն ազգում է, որ իշխանությունն ուր որ է փոխվելու է, իշխանության վարկն է այդպես թելադրում։ Ռաֆի Հովանիսյանը, որի կարծիքով Հայաստանի հաջորդ նախագահը պետք է լինի կին, չի բացառում, որ ինքն էլ իր տեխնացությունը կառաջադրի։ Մենք պետք է կարողանանք այդ եղանակը գտնել, որ այս անգամ հասարակությունը ունենա ընդդիմադիր իր տեխնացուն։ 2012-ի առաջին կիսամյակում էկոնոմիկայի նախարարությունը 7% տնտեսական աճ է արձանագրում։ Նախարար Տիգրան Դավթյանը հույս ունի, որ դինամիկան կպահպանվի և նոր ձեռնարկություններ կգործեն արդեն արտոնություններով։ Դա և հարկային որոշակի ռեժիմների տրամադրումն է, դա առանձնահատուկ մաքսային ռեժիմների տրամադրումն է, դա ամիջական վարկավորման մեխանիզմներն են։ Եթե իշխանությունը կամ անդիմությունը Հայաստանում ինչ-որ բան են ձեռնարկում, նրանք անպայման պետք է խորհրդակցեն Պարույր Հայրիկյանի հետ։ Շատ պարզ պատճառով, որովհետև Պարույր Հայրիկյանը Հայաստանում ամեն ինչի հիմնադիրն է։ Դիտեք նաև մեր վերջին խոսքը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մենք կհանդիպենք վաղը։ Ես հայկական սահմանադրականության մասին խոսած առաջին մարդն եմ 76 թվականին։ Մի հատ հիշեք այդ ժամանակ այսօրվա այս մարդիկ ինչ երազներ ունեին։ Ես 40 տարվա մանկավարժ եմ, եմ մի պարզ ճշմարտություն գիտեմ։